Պարոն Ալեքսանյան, դուք որպես Պաշտպանության եւ Անվտանգության հանձնաժողովի անդամ տեղյակ եք Ախուրիկի անցակետում ինչ է տեղի ունենում։ Մամուլում հրապարակումներ կային, որ ռուս սահմանապահները դուրս են գալիս, հայ սահմանապահներն են շարունակելու ծառայություն իրականացնել, հայկական դրոշ է տեղադրվել, ինչ նորություն կարող եք ասել։ Այս պահի դրությամբ պաշտոնական տեղեկատվություն այդ առումով չկա, անհրաժեշտության պարագայում միանշանակ կլինի, բայց դուք նաև գիտեք, որ մենք Հայաստանի Հանրապետության ամբողջ սահմանի երկայնքով փորձում ենք այնպես անել, որ մենք ինքներս կատարենք մեր սահմանի սահմանային հսկողությունը եւ աստիճանաբար գնում ենք նրան, որ մեր ամբողջ սահմանային հսկողությունը մենք իրականացնենք, բնականաբար շնորհակալ լինելով այդ թվում եւ Ռուսաստանի համապատասխան ծառայություններին, որոնք կատարել են այդ ծառայությունը։ Ամեն ինչ սկսվեց Զվարթնոց օդանավակայանի սահմանային հսկողությամբ։ Գործընթացը որտեղ եք հասել, որ Զվարթնոցից սկսել։ Դե գիտեք, որ Իրանի հետ սահմանին մեծ գործընթաց տեղի ունեցավ, հիմա էլ աշխատանքները բնականաբար շարունակվում են եւ մենք գնալով մեծացնում ու զարգացնում ենք մեր կարողությունները։ Գործընթաց, որ հայ-թուրքական սահմանից դուրս գան կամ իմ նշած այդ հատվածից։ Չեմ կարող ասել կոնկրետ այդ հատվածում նման գործընթաց կա թե ոչ, բայց դրա մասին անպայման համապատասխան հաղորդագրություն կլինի։ Կարող եմ ասել, որ մենք միանշանակորեն Չկա գործընթաց, ապա ինչի մասին պետք է հաղորդագրություն լինի։ Ուրեմն մի բան կա, որ հաղորդագրություն պետք է լինի։ Պարոն Կիրակոսյան, մեր ընդհանուր մեծ տեսլականը, որպես ու ցանկացած պետության տեսլականը, բնականաբար նա է, որ իր սահմանի ամբողջությամբ իր սահմանի հսկողությունը, մաքսակետերի հսկողությունը ինքն անձամբ իրականացնի, եւ մենք էլ այդ առումով բացառություն չենք ու մենք էլ ունենք նման նկրտումներ։ Հիմա ես չեմ կարող ասել, թե կոնկրետ ուր են հասել, ձեռքիս տակ այս պահի դրությամբ ձեր նշած անցակետի հետ կապված տվյալներ չկան, որ ունենամ անպայման։ Եվ Իրանի սահմանից եւ Թուրքիայի սահմանից հանելու ինչ քայլեր են իրականացվում։ Դե տեսնում եք, Իրանի հետ սահմանին անցած տարի տեղի ունեցավ, շատ մեծ բան էր, որ տեղի ունեցած է ի դեպ Հայաստանի համար։ Սահման չէ, անցակետն էր միայն հայ։ Սահմանում էլ ներգրավեցին Հայաստանի Հանրապետության սահմանապահ ծառայությունը, սահմանապահ ծառայության ծառայողները, դա էլ էր բավական մեծ առաջընթաց կարելի ասել, որովհետև ցանկացած պետություն, նորից եմ ասում, ինքը ուզում է, որ իր սահմանի, իր մաքսակետերի հսկողությունը ինքն անձամբ իրականացնի։ Եվ պարոն Ալեքսանյան, ինքնիշխան Հայաստանում արգելվեց իրանցիներին հավաք անցկացնել։ Երևանի քաղաքապետարանը նախ տվել էր, արտոնել էր, հա, հավաքը անցկացնել, ի գիտություն էր ընդունել իրազեկման մասին հայտարարությունը, հետո չեղարկել էր, եւ սա հետաքրքիր է, որ Իրանի դեսպանի հայտարարությունների ֆոնին եղեն, որ ասում է Հայաստանի իշխանությունները թույլ մի տվեք դեսպանատան դիմաց բողոքի ցույցեր անեն։ Ինչ եղավ, որ հանկարծ որոշվեց թույլ չտալ։ Կոնկրետ այդ թեմային շատ չեմ տիրապետում, ձեր ասածից իրական տեղեկացա, որ նմանատիպ բան ա տեղի ունեցել, պետք է հասկանալ, բայց սրա հետ մեկտեղ նաև պետք է հասկանալ, որ դեսպանատների մոտ ակցիաները որոշակիորեն իրանց մեջ նաև նրբություններ են պարունակում։ Ու շատ երկրներ դա կարող է այլ կերպ ընկալեն։ Իհարկե, բայց ասեք։ Հայաստանում է դա, Երևանում է, դե դեպքում օրինակ Ռուսաստանի դեսպանատան մոտ են գնում, միտինգներ են կարողանում մարդիկ անել, բայց այստեղ հետաքրքիրն է, որ Իրանի, լավ, Իրանի դեսպանի հայտարարությունը որևէ կերպ կարող է անդրադառնալ։ Ես ամբողջությամբ չեմ տիրապետում այդ իրավիճակին, պարոն Կիրակոսյան, քանի որ Շատ լավ, դուք ոչ վարչապետի ճեպազրույցն եք նայել, ոչ էլ լրահոս է վերջին օրերից։ Նայել եմ։ Ձեր ասած տեղեկատվությունը երբվա է, պարոն Կիրակոսյան, որ չեն թույլ տվել։ Հինգշաբթի օրվանից քննարկվում է։ Ի՞նչն է քննարկվում, որ թույլ չեն տվել, թե որ թույլ են տվել։ Հինգշաբթի օրվանից ձեր ասած քննարկվում է, որ թույլ են տվել։ Հիմա դուք ասում եք թույլ չեն տալ։ Դե ասում եմ, դրան չեմ տիրապետում արդեն, դուք ասում եք դրանից առաջ։ Պարոն Ալեքսանյան, մեկ հարց հայ-թուրքական էլի հարաբերությունների մասին։ Վերջերս Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի հայտարարություններից ելույթից հետո ընդդիմադիր շրջանակներում այսպես որակեցին, որ միջամտություն է երկրի ներքին գործերին, ըստ որոնց իբր ներկայիս իշխանությունները Թուրքիայի համար նախընտրելի իշխանություններ են։ Այս մասին ինչպիսի մեկնաբանություն։ Դե նախ մանիպուլյացիա տեղի ունեցավ հերթական անգամ, որովհետև Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունը, որտեղ վերջինս նշել էր, որ ողջունում է Հայաստանի վարչապետի խաղաղությանը եւ ենթակա կապուղիների ապաշրջափակմանը ուղղված ջանքերը ողջունում է, նշվել էր, թե իբր ասվել է, որ ողջունում են այն փաստը, որ վարչապետը հարցումներով առաջատար է, ինչը աբսուրդ է, նման բան չի ասվել, ասվել է դրա հակառակը, իսկ բուն հայտարարությունը ողջունելի է միանշանակ, որովհետև շատ ու շատ լավ է, երբ որ Թուրքիայից գալիս են դրական ազդակներ, երբ որ Թուրքիայից ասվում է, որ Հայաստանի իշխանության խաղաղությանն ուղղված ջանքերը ողջունվում են Թուրքիայից, եւ ոչ թե հակառակը, երբ որ օրինակ Թուրքիայից պիտի գա հոխորտանք, Հայաստանից ի պատասխան գնա հոխորտանք ու դրա վերջը լինի պատերազմ։ Դա շատ ավելի նախընտրելի բան է։ Ձեր ընդդիմադիր գործընկերները, պարոն Ալեքսանյան, Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող ցանկացած ազդակ մեկնաբանում են ի վնաս Հայաստանի եւ մասնավորապես նախընտրական այս շրջանում է ձեր ընդդիմադիր գործընկեր պարոն Լևոն Քոչարյանը օրերս հայտարարել է, որ գալիք համապետական ընտրություններում ժողովուրդն ունի ընտրության երկու հնարավորություն՝ կամ իր ապագան տնօրինելու իրավունքը վերցնելու է իր ձեռքը, կամ այդ ապագան տնօրինելու են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Պարոն Քոչարյանին պետք է ընդամենը ասել, որ իր ապագան տնօրինելու մենաշնորհը Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վերցրել է 2018-ին, երբ իր հայրիկի ու Սերժ Սարգսյանի համընդհանուր կոնգլոմերատին ուղարկեց թոշակի։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինքն է տնօրինում իր ապագան ու ինքն է տնօրինում իր ճակատագիրը։ Ու այլևս հետընթաց դեպի իրանց երանելի ժամանակները Հայաստանի Հանրապետությունում երբեք չի լինելու, բայց ինչ վերաբերում է այդ արտաքին տնօրինումներին եւ մնացածին, եթե Հայաստանում կամ առհասարակ աշխարհում ինչ-որ մի հատ սենց արձան դնեին որպես կոթող դրսից կառավարվող ինչ-որ ղեկավարների, ինձ թվում է պարոն Քոչարյանը, հայր Քոչարյանը այդ արձանի բնորդը լինելու շատ մեծ հավակնություններ պիտի որ ունենար, քանի որ դժվար է գտնել ուրիշ մեկին, ով այդքան ավելի կմարմնավորեր դրսից իր պետության կառավարումը։ Պարոն Ալեքսանյան, կարելի է ենթադրել հարցի շարունակություն որպես ձեր թույլտվությամբ, որ համապետական ընտրություններում, մասնավորապես Հայաստան խմբակցության կամ, չգիտեմ, դրա շուրջ ձևավորվելիք քաղաքական դաշինքի օրակարգը, նարատիվը լինելու է թուրք-ադրբեջանական թեմատիկան, որ հայ ժողովրդին նորից վախեցնելու են թուրքերի, ադրբեջանցիների կերպարով եւ ընտրությունը լինելու է կամ ընտրել Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին կամ Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Դե ախր հասկանում եք խնդիրը որն է, որ ի սկզբանե այդ պարադիգմը հնարած է ու իրանք այնքան անհեռատես են, որ չեն հասկանում, որ մարդիկ հասկանում են, որ այդ պարադիգմը հնարած է։ Այսինքն այդ երկընտրանքը որպես այդպիսին չկա։ Եթե Հայաստանի ինքնիշխանության ու չինքնիշխանության մեջ է երկընտրանքը, ինչը եւ այո այդպես է, ապա իրանք ինքնիշխանության կողմում չեն այդ երկընտրանքի, այլ կտրուկ հակառակը։ Ու վերադառնալով նորից ձեր հարցին, որ շատ վատ էին զգացել, որ Թուրքիայի արտգործնախարարը ինչ-որ դրական ու խաղաղության ուղղությամբ տարվող ջանքերը ողջունող հայտարարություններ տարել, ակնհայտ է, որ այդ մարդկանց, Աստված չանի, իշխանության գալու պարագայում նրանք ամեն ինչ անելու են, որ Թուրքիայից դեպի Հայաստան գա պատերազմի սպառնալիք, որ Հայաստանից դեպի Թուրքիա եւ Ադրբեջան գնա պատերազմի սպառնալիք, եւ որպեսզի Հայաստանի Հանրապետության զինվորները գնան ու զոհվեն այդ հոխորտանքների արդյունքում ծագած պատերազմներում, որպեսզի մի հատ էլ մի ուրիշ տեղից էլ մի փրկիչ գա ու Հայաստանի Հանրապետությունն էլ վերջնականապես կորցնի իր անկախությունը։ Դա լինելու է իրանց պլանը, որը որ իրանք պետք է իրագործեն, քանի որ չեն կարա չիրագործեն, որտեղ իրանք Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերը չեն սպասարկում, իրանք Հայաստանի Հանրապետության ժողովրդին չեն ծառայում, իրանք ծառայում են կոնկրետ այլ պետությունների եւ այդ այլ պետությունները Հայաստանի նկատմամբ լրիվ այլ ծրագրեր ունեն։ Խնդրեմ։ Պարոն Ալեքսանյան, նույնիսկ համատեղ հայտարարության մեջ այն տրամադրությունը կա, որ մինչև խաղաղության պայմանագիրը չկրվի, մինչև հայ-թուրքական համապարփակ հարաբերություններ չհաստատվեն, դրա իրագործումը թեական է։ TRIPP-ի մասին է խոսքը։ Այո, TRIPP-ի մասին է խոսքը։ Իսկ Ադրբեջանը շարունակում է նախապայմաններ, Սահմանադրության փոփոխության հետ կապել խաղաղության պայմանագիրը։ Այդ առումով գործարկումը Չէ, ես չեմ կիսում ձեր կարծիքը, որ մինչև սա, մինչև նա, մինչև նա չլինի, ես TRIPP-ի մասով մասնավորապես շրջանակը չի իրականացվի գործողությունների, որովհետև նման բան ուղիղ գրված չի, ու ես ձեզ ուզում, ես, չէ, դա դուք եք ենթադրում, ես օրինակ նման բան չեմ կարդում տողատակերում ձեր ասածը, ու շատ մարդիկ փորձագետներն էլ չեն կարդում ձեր ասածը։ Բնականաբար խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրումը կարևորագույն պայման է, բնականաբար Թուրքիայի հետ հարաբերությունների վերջնական կարգավորումը կարևորագույն պայման է, եւ բնականաբար այդ ամեն ինչը գալու է ու լրացնելու է, ու փոխլրացնելու է, ու հզորացնելու է TRIPS ծրագիրը որպես այդպիսին։ Բայց ասել, որ մեկը մյուսից ուղիղ ենթադեր կամ մեկը առանց մյուսի լինել չի կարող, ես այդ կարծիքին չեմ։ Ես կարծում եմ, որ բնականաբար մեկը մյուսով շատ ավելի ուժեղ ու շատ ավելի լավ կլինի, բայց մեկը առանց մյուսի լինել կարող է, բայց բնականաբար մենք օր առաջ ու րոպե առաջ ուզում ենք, որպեսզի խաղաղության պայմանագիրը ստորագրվի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորվեն։ Ու ձեր ասածին ի պատասխան, որ կա որոշակի հնչողություն Ադրբեջանից եւ այլն, ես ուզում եմ հիշեցնել, թե մենք ինչ վիճակում էինք սրանից, Հայաստանի Հանրապետությունը ինչ վիճակում էր սրանից 1 տարի առաջ ու ինչ էր գուժում խորհրդարանական ընդդիմությունը։ Ուղիղ 1 տարի առաջ այսօրին ընդդիմությունը ասում էր՝ ձև չկա, հեսա պատերազմ ալնելու։ Ձև չկա, ուղղակի եկեք նայենք, այդ նիստերը հետ տանք ու նայենք։ Ասում էր՝ ձև չկա պատերազմա լինելու, ձև չկա արտատարածքային միջանցք ա լինելու, էս ինչ եք դուք անում, ոնց կարա սենց բան լինի, հեսա ուր վրա է պատերազմը սկսելու է, նույնիսկ բաներով, սոցիալական ցանցերով օր, ամիս, ամսաթիվ, մարտին ա լինելու, ապրիլին ա լինելու, տես տարածում էին։ Հիմա ասում են, դե գիտեք ինչ կա, այդ TRIPP-ը որ ստորագրել եք, դրա երրորդ տողի չորրորդ միջակետի հինգերորդ ստորակետից հետո մի երկու նյուանս էս կողմ, մի երկու նյուանս էն կողմ, բա ինչի՞ է Հայաստանի Հանրապետությունը այդ կառուցապատումը իրականացնելիք ընկերությունում ընդամենը 26% փայատեր եւ ոչ թե 100% փայատեր կամ 80% փայատեր։ Ներողություն, ստորակետ, մի րոպե, ստորակետ, վերջակետը մի կողմ, բայց այդ փաստաթղթի մեջ հստակ ձևակերպված է, որ մինչև հայ սահմանապահները լինելու են գրասենյակներ եւ ոչ ազգությամբ, այո, front office-ում, եւ այնտեղ չեն աշխատելու հայեր, լինելու է երրորդ երկրի ներկայացուցիչ, երրորդ կողմի ներկայացուցիչ։ Սա արդեն իսկ խնդիր։ Նախ գրված չի, որ չեն լինելու հայեր, կներեք, գրված է, որ լինելու է front office եւ back office։ Հիմա այդ front երրորդ կողմ։ Ժորժ ջան, որպես այդպեսին այդ front office-ում ես ասում եմ կարա ընդհանրապես մարդ նստած չլինի։ Լինի սկաներ, օրինակ Ամերիկայում ես սրա մասին անդադ խոսում եմ, մենք վերջերս գործուղման էինք ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի մեր պատվիրակությամբ, այնտեղ օդանավակայաններից մեկում ուղղակի Ամերիկա չեք սարքել երկիրը, որ հիմա Ամերիկայի հետ եք զուգահեռներ տանում, Ամերիկան մեկ օրում չի կառուցվել, պարոն Կիրակոսյան։ Մոտեցնում ես քո անձը հաստատող փաստաթուղթը, ինքը սկանավորում է դա, հետո սկանավորում է քո դեմքը, ու այդ գործառույթը, որը պետք է մարդը սենց իրականացնի, այդ մի սարքը իրականացնում է։ Մյուսը բեռների սկանավորումը, այդ արդեն ամբողջ աշխարհում շատ ընդունված բան է, որ բեռները սկանավորում են սարքերի միջոցով։ Ես նկատում եմ, կարա եւ այդպիսի տարբերակ լինի, որտեղ առհասարակ առանց ազգության ռոբոտներ ու մեքենաներ լինեն այդ տարածքում, ու դա հիմա տենց ինչ-որ մի հատ կրիտիկական խնդիր չի, դա հակառակը առաջընթաց է, որին պետքա գնալ եւ ոչ թե որից պետքա խուսափել։ Մյուս մտահոգությունն էլ տանում չէ՞, կներեք։ Մյուս մտահոգությունն էլ նա, որ Իրանում տարբեր սցենարներ կարող են տեղի ունենալ, ամենավատթար սցենարը եթե տեղի ունենա, դա վտանգ կսպառնա ոչ միայն TRIPP-ին, այլև Հայաստանին։ Որպես պաշտպանության հանձնաժողովի անդամի եմ հարցնում, այդպիսի սցենարի դեպքում Հայաստանին ինչ վտանգ կարող է սպառնալ։ Կներեք, հեչ բան չի էլի։ Օրինակ, եթե խփեն, ասենք, Իրանին։ Հեչ լավ դաշտ չի գուշակություններ անել, մեր հարևան ու մեր նկատմամբ դրական ու մենք էլ իրենց նկատմամբ դրական տրամադրված պետության ինչ որ ապոկալիպտիկ սցենարների մասին։ Մենք հույս ունենք, որ բոլոր գործընթացները Իրանում կունենան խաղաղ ընթացք եւ խաղաղ ընթացքից զատ այլ էքսցեսներ որպես այդպիսին այնտեղ չեն լինի։ Իսկ ձեր նշածը եւ այլն նման հանրային դատողություններ անելը եւ մնացածը կարծում եմ անշնորհակալ գործ է եւ պատրաստ լինել, դատողություն չէ, դուք որպեսի Դե հիմա ես ասում եմ դրա մասին հանրային դատողություններ անելը շատ անշնորհակալ ու շատ վատ գործ է, խնդրեմ։ TRIPP-ի տեխնիկական բովանդակությունը հրապարակվեց, պարոն Ալեքսանյան, այդ բովանդակությունը արդյոք գալիս է վերջակետ դնելու բոլոր այն շահարկումներին, որ ինքնիշխանության զիջում կա, գիտեք, այդ անխոչնդոտ բառը մինչև հիմա շահարկվում է, որ սա միջանցք է, այսինքն այս փաստաթուղթը արդյոք գալիս է վերջակետ դնելու բոլոր այդ շահարկումներին եւ մանիպուլատիվ հատկապես այդ Վերջակետ դնելու եկել էր արդեն իսկ օգոստոսի 8-ի համաձայնագիրը, բայց մարդիկ կան, որ ակնհայտորեն հայերենի գրության, հայերենի քերականության ու առհասարակ հայերեն տեքստերի հետ խնդիր ունեն որպես այդպիսին ու վերջակետը իրանք այդքան էլ լավ չեն հասկանում ու դրա համար գուցե այդ վերջակետից հետո մի քանի վերջակետ եւս անհրաժեշտ լինի, որպեսզի կոնկրետ այդ մարդիկ, ովքեր հայերենի իմացության շատ լուրջ խնդիրներ ունեն, այդ ամեն ինչը հասկանան։ Եւ ապա շրջափակման տրամաբանության մեջ, պարոն Ալեքսանյան, տեսեք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինին էր առաջարկել, որ եթե իրենք ուզում են մասնակցություն ունենալ, կարող են վերականգնել Ղազախ, Իջևան, Գյումրի, Կարս երկաթուղու այդ հատվածները։ Հիմա ուզում եմ հասկանալ, արդյոք ռուսական կողմից պատասխան կա եւ որքան ժամանակ հետո հայկական կողմը արդեն ինքը, այսպես ասած, կնախաձեռնի, որ սեփական միջոցներով եւ ջանքերով վերականգնի այդ երկաթուղին, թե սպասելու ենք ռուսական կողմի պատասխանին։ Վերջին անգամ, երբ մենք փորձել ենք հետաքրքրվել, եթե չեմ սխալվում, չէ, այդ ժամանակ, երբ մենք հետաքրքրվել էինք, պատասխան դեռ չկար, հիմա չգիտեմ, գուցե եղել է, բայց եթե լիներ, կիմանայինք մյուս կողմից, ու սա էլ շատ կարևոր բան է։ Եթե ուզում եք, ձեզ մտածում եք, որ դուք տարածաշրջանային պրոցեսներից դուրս եք մնում եւ այլն, եւ այլն, ուզում եք ներգրաված լինեք, հարգելի գործընկերներ, խնդրեմ։ Լայն դաշտ կա, Հայաստանի երկաթուղիները, կներեք, Հայաստանի երկաթուղիները Հայաստանի ինքնիշխանության մարտիկ Ռոբերտ Քոչարյանի ձեռամբ ամբողջությամբ հանձնվել են Ռուսաստանին կառավարման, ճիշտ է, դե կառավարեք, կառուցեք այդ երկաթգծերը, վերականգնեք այդ երկաթգծերը ու ներգրավվեք պրոցեսներում։ Հիմա Հայաստանի իշխանությունն ինչ անելու, նստելու է սպասի ռուսական կողմի պատասխանին, թե եթե տեսնի, որ ըստ պայմանավորվածությունների համապատասխան ներդրումները չեն անում, այդ պայմանագիրը լուծարեն, երկաթուղու կառավարումն էլ վերցնեն։ Ես պայմանագիրը լուծարելը շատ ռադիկալ քայլ կանվանեի որպես այդպիսին ու բայց որ խախտվում է։ Չէ, ես դա շատ ռադիկալ քայլ կանվանեի, բայց իմ անձնական, երբ որ պայման կա եւ չի կատարվում կողմերից։ Այնքան պայմաններ կա, որ չեն կատարվում ու դրան տենց գլուխը բռնած ինչ որ հիստերիկ արձագանքներ տալու շռայլությունը պետությունը իրեն չի կարող թույլ տալ, պետությունը այլ ավելի հավասարակշռված ու ավելի հանդարտ ձևով է ընթանում ու եթե տեսնենք, որ ամեն դեպքում այդ արձագանքը չկա, այդ ամեն չկա, իմ անձնական կարծիքը որպես այդպեսին կայանում է նրանում, որ պետքա Հայաստանի Հանրապետությունը ինքը կառուցի եւ ինքը կառավարի կոնկրետ այդ հատվածները առնվազն, եթե էլի, բայց սա ինչ որ իմ սա կաշկանդել է ձեզ, պարոն Ալեքսանյանը։ Շատ սուստ եք խոսում, առաջ ավելի սուր էիք արտահայտվում նման հարցերում։ Առհասարակ ինձ թվում է բոլորս էլ մի քիչ, մի քիչ չէ, բոլորս էլ բավականին ավելի զուսպ ենք դարձել վերջին տարիներին, որտեվ կյանքը բոլորիս շատ ավելի շատ բան է սովորացրել, բայց Սալավյովի պես հարթուղեղը չի կարող ինչ-որ մեկին զսպել Հայաստանի Հանրապետությունում, որտեվ Սալավյովը իր բնույթով հարթուղեղ է, ինքը կարա իհարկե ընդդիմությանը շարի, ռազվոդ անի, առավոտները, երեկոյան անվանական չի տանի, քանի որ մեր ընդդիմությունը կոչումով ավելի ստորադաս է Սալավյովին, ես այդպես եմ ենթադրում, ու Սալավյովը իրանց համար գուցե ինչ-որ մի հատ հեղինակություն է կամ բան է, բայց Սալավյովը իմ համար ու իմ ընկալմամբ հարթուղեղ մի արարած է, որին լուրջ ընկալել, որից ավելի, որից զսպվել կամ որի ասածներին ինչ-որ մի, չգիտեմ, տենց մեծ նշանակություն տալ։ Ռուս վերլուծաբանի դիրքորոշում, թե սա ենթատեքստով պաշտոնական Մոսկվայի մտադրությունների մասին էր։ Այդ հարցին թող պաշտոնական Մոսկվան պատասխանի, էլի կներեք, ես պաշտոնական Մոսկվայի խոսնակը չեմ, այդ առումով թող տիկին Զախարովան ջանք գործադրի եւ պարզաբանի պարոն Սոլովյովի խոսքերը, վստահ եմ իրանք իրար լավ են հասկանում։ Պարոն Ալեքսանյան, դուք դեկտեմբերին ինչքան գումար եք ստացել աշխատավարձ եւ պարգեւավճար միասին։ Եթե իհարկե բաց թափանցիկ ժողովրդավար եք եւ քաղաքացիներին չեք ստիպի գնալ այդ էթիկայի հանձնաժողովի բարդ կայք ուսումնասիրել, որպես ընտրված իշխանության ներկայացուցիչ մի թիվ կհնչեցնեք, թե ոչ։ Բարդ բան չկա որպես այդպիսին, կայքը շատ պարզ է, առավել քան պարզ է, մտնում ես, անուն ազգանունը հավաքում ես, ամբողջ հայտարարագրերը գալիս է առաջդ ու այդ ամբողջ հայտարարագրերը ձեզ վճարողներին ասել ինչքան եք ստացել։ Կհայտարարագրեմ, հարգելի գործընկեր, կհայտարարագրեմ, որտեվ դրան ասելու ձև կա, կներեք։ Պետությունը ու առհասարակ քաղաքակիրթ հասարակությունները մտածել են պաշտոնյաների եկամուտները հարցնելու եւ իմանալու շատ քաղաքակիրթ ու շատ ողջունելի մի ձև։ Նիկոլ Փաշինյանը որ թիվ ասեց քաղաքակիրթ չէր։ Քաղաքակիրթ էր։ Ես էլ հետևեք իմ օրինակին, ասեք։ Նիկոլ Փաշինյանն այն մարդն է, որ ստորագրել է այդ որոշումը։ Այսինքն ինքը ընդհանուր խոսում է պետական բյուջեի տեսանկյունից։ Ես այդ որոշումը ստորագրողը չեմ։ Այսքանը պատմեք, որ այդ թիվը չհնչեցնեք, ճիշտ եմ հասկանում։ Ես հիմա այս ամեն ինչը պատմեմ, որպեսզի դուք հասկանաք, թե որն է ճիշտ ձևը այդ բանը բացելու։ Եթե այդ դաշտ ենք մտնում, ուրեմն այնտեղ առանձին չի նշվում այսքան գումարը աշխատավարձ, այսքանը պարգևավճար։ Մի հատ ընդհանուր թիվ է նշվում, նշվում է աշխատավարձ եւ այլ վճար։ Որտեվ դուք աշխատավարձի չափը չգիտեք պատգամավորի։ Այսինքն դուք ուզում եք ինձ համոզել, Նարեկ ջան, որ դուք պատգամավորի, չէ, չէ, մի վայրկյան, դուք հիմա բարձրաստիճան պաշտոնատար անձանց մասին օրենքը նայեք, գործակիցը նայի, բա դուք ինչի համար եք, որ քաղաքացին պետք է ինքը մտնի։ Դուք ասեք։ Ասում եմ, բա դուք ինչի համար եք, որ մտնեք այդ ամեն ինչը։ Բաց եւ թափանցիկ։ Այո, նաև ձեր, բա չգիտեք, որ ձեր հույսով ենք բաց ու թափանցիկ։ Դե հիմա ես հարց եմ տալիս։ Դա ժողովրդավարական ինստիտուտ է լրագրությունը, Նարեկ ջան։ Բա իհարկե ձեր հույսով ենք։ Դե ասում եմ, այդ համապատասխան կարգը բացում եք, բացում եք համապատասխան կայքը, այնտեղ ներկայանում եք այդ թվերը ու մնացածը։ Այս թեման էլ ինքը ես չեմ կարծում, որ այդ աստիճանի ինչ որ մի հատ տենց մեծ թեմա է, հասկանում եմ ինքը ուտվում է, բան է արվում։ Գուցե 3.5 միլիարդը ձեզ համար ոչինչ է։ Ինչ միլիարդ։ Ինչ 3.5 բյուջեն։ Այդ նկատի ունեք ուսուցիչներ, նկատի ունեք առաջի կարգի մասնագետներ, նկատի ունեք փողոց մաքրող տատիկներ, նկատի ունեք, հետ եմ ասում, նկատի ունեք 7 միլիոն ստացած Սրբուհի Գալյան, 11 միլիոն ստացած Նիկոլ Փաշինյան, 3 միլիոն ստացած Վահագն Ալեքսանյան եւ այդպես շարունակ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ստացել է 11 միլիոն դրամ, այսինքն այնքան է ստացել, ինչքան միջին վիճակագրական ընդդիմադիր լրատվականի խմբագիրն է այս վերջի ամիսներին պրեմիա ստացել կայքը Սամվել Կարապետյանին ծախելու դիմաց։ Անձամբ Սամվել Կարապետյանին, գուցե չէ, այլ նրա աջակիցներին։ Խնդիր եք տեսնում, թող իրավաբանները զբաղվեն։ Կներեք, բայց ինչ խնդիր։ Բայց ով ասում խնդիր, ազատ շուկայական հարաբերությունները։ Հիշում պետբյուջեի ծախսերը քննարկման ժամանակ։ Բա ինչի չհիշենք։ Արդյոք լրա ընդդիմադիր լրատվական դաշտում կա այսպիսի նարատիվ, էդ ինչն է փոխվել, որ այսքան աշխատավարձեր, այսքան եւ այլն եւ այլն։ Ես ասում ընդդիմադիր լրատվականների կյանքի որակն է փոխվել։ Օրինակ, ամենավառ օրինակը, որը տեսանելի է խիստ։ Ալեքսանյան, հարկատուներին ասեք, ասելու եք ի վերջո, արեք հեսա։ 5 անգամ ասեցիք, չեք ասելու, լավ, ինչի չեմ ասելու։ Ֆիքսենք, որ հիմա չեք ասում, հետո հայտարագրով քաղաքացին դրա կարգը անձնական եկամուտների եւ մնացածի դա է։ Լավ, պարոն Ալեքսանյան, մի էսպիսի միտք ասում են, այ մասնավոր են գնում բանը, պետական համակարգում աշխատավարձերը ցածր է, միլիոններ ա պտտվում մասնավոր դաշտում, այ որպեսի պահենք այդ լավ մասնագետներին, պարգևավճարներ ենք տալիս, խրախուսում ենք։ Հիմա մասնավոր որ ընկերություններն, օրինակ, ձեզ մի քանի միլիոն անոց աշխատավարձ կտային, որ դուք այստեղ ձեզ պարգևավճար են տալիս, որ դուք չգնաք, չգայթակղվեք մասնավորի աշխատավարձին եւ մնաք եւ պետությանը ծառայեք։ Անկեղծ ասած, շուկան չեմ ուսումնասիրել, բայց ուսանող այսինքն նման բան, որ առաջ ինչ է նշանակում չկա, ասում։ Ես շուկան չեմ ուսումնասիրել։ Մենք ունենք գործընկերներ, որոնք, օրինակ, Հակոբ Արշակյանը գիտեք, որ էլ Արշակյանը մեկ, չէ, Հակոբ Արշակյանը գիտեք, որ որոշումը կայացրել է եւ բանը արել, դուրս է եկել առհասարակ։ Գիտեք, որ օրինակ Իմ քայլի ժամանակ մենք ունեինք պատգամավոր ընտրված, բայց մանդատը չվերցրած գործընկեր, ով որ մնաց IT-ում, որովհետեւ այնտեղ աշխատավարձը իրեն շատ ավելի հաճելի է։ Այս գործողներից, այս դեկտեմբերին ստացածներից։ Նարեկ ջան, ես օրինակ ուսանող, կներեք էլի, ես ուսանող ժամանակ դա տենց մինչև 17 թվերն էր տենց մոտավորապես այդ ընթացքում, միջինացված հաշվարկով իհարկե որոշակի տենց այդ ժամանակվա կտրվածքով նորմալ գումար ստանում էին, այն ժամանակվա կտրվածքով մոտ 1000 դոլար, եթե չեմ սխալվում, բայց դա բան էր տենց ուսանողական, տուրիստական եւ այլն եւ այլն նմանատիպ։ Տենց օքեյ էր մասնավորապես, տենց ինձ բան էր, նորմալ էր, դրանից հետո արդեն միանգամից երևի մտա քաղաքականություն, էլ տենց առանձնապես չեմ ուսումնասիրել շուկան, բայց վստահ եմ անգործ չեմ մնա։ Եթե էդ ա ձեր բանը, մտավախությունը, որ կարող է հանկարծ պատգամավորները էլ պատգամավոր չլինեն ու անգործ մնան, չէ, անգործ չենք մնա, Նարեկ ջան։ Բարձրագույն կրթություն ունենք, Հայաստանից դրսում էլ ենք սովորել, ներսում էլ ենք սովորել, Նարեկ ջան։ Լեզուների էլ ենք տիրապետում, Նարեկ ջան։ Ընդհանրապես բան չի։ Այդ մտավախությունը չունենք, որ հանկարծ կարող է պարապ մնանք ու անգործ մնանք։ Բայց այ օրինակ, եթե Հայաստանում բանը լինի, որպես այդպիսին, այս կոնկրետ այս օլիգարխիկ նախկին ընդդիմությունը Հայաստանից մի պահ վերանա, վստահ եմ մի շարք լրագրողներ ուղղակի անգործ կգնան, ոչ դուք։ Մեկ այլ Նարեկի, պարոն Ալեքսանյան, բայց Կարապետյան հրավիրել էիք բանավեճի, բայց կարծեք բանավեճը չկայացավ, այս ընթացքում տրվել է ողջամիտ պատասխան, թե որն էր բանավեճից խուսափելու պատճառը եւ ում կողմից պատասխան, եթե իր կողմից, որին հրավիրել էիք բանավեճի, եւ մեր ձևով շարժումը, որի համակարգողն էր Նարեկ Կարապետյանը, տարեվերջին տեղի ունեցած համաժողովի ժամանակ ազդարարել էր, որ մոտ ժամանակներս կհայտարարեն, թե որն է լինելու իրենց վարչապետի թեկնածուն։ Պարոն Ալեքսանյան, ունեք կանխատեսում, թե որն է լինելու Սամվել Կարապետյանի հետ աֆիլացված քաղաքական նոր ձևավորվելիք ուժի վարչապետացուն, որը ի դեպ պատրաստ է աշխատել մեկ դրամով, եթե ընտրվի։ Բայց նախ Տիկին Ջեբեջան, այդ միկրոֆոնը խի են կողմ տարակ։ Այս պարգևավճարների թեմայով Հա, ինձ թվաց Կարապետյաններից որ հարցրին դրա համար էր, բայց ինձ թվաց որ Կարապետյաններից հարցրին դրանով էր, Բայց կներեք, ձեզ ինչ, լրագրողը որ հատվածն է գրում, որ հատվածը չի գրում։ Բայց այսինքն ձեզ ինչ։ Լրագրողն անկախ է, ինքը որ հատվածը կուզի կգրի, որ հատվածը կուզի Դուք ուզում եք բան անեք, դուք լինեք։ Ոնց որ ես ազատ եմ եւ որոշել եմ, որ պետք է ուղղել։ Չէ, մի րոպե, չէ, տենց չի։ Չէ, ոնց թե ինչա նշանակում ձեր ինչ գործ։ Դե այսինքն նշանակում է, որ լրատվությունը բան է, հա, տենց ինչ անունը։ Նույնն է, ինչ, չգիտեմ, տաքսի քշելը կամ բանը։ Հանրային պատասխանատու աշխատանքը իրավունք ունեմ հարցնելու։ Չունեմ իրավունք հարցնելու։ Ռեպորտաժ է անում։ Հա, չունեմ իրավունք հարցնելու։ Հա, պատասխանեց, դրա համար էլ պատասխանից բավարարվեցի, էլ չշարունակեցի։ Իրավունք չունեմ հարցնելու, ուզում ես ասես։ Չէ, դուք են շեշտադրման բան արեցիք, հարցրեցիք, որ լրագրողները բան են, պարտավոր են։ Չէ, պարտավոր չէ։ Տվյալներով, բայց Վանեցյանի հետ էին, հենց որ Դե այդ վերջի տվյալներով չէր, դա ի սկզբնակ է, դա ի սկզբանե տվյալներով է։ Չէ, բայց կարաք այդ տվյալները բան անեք, ինչ որ մի բան անեք, ասեք, բացեք լրատվականի ֆինանսավորումը, հասկանանք որտեղից է ֆինանսավորվում ձեր լրատվականը, էլ այս գուշակումներից անցնենք մի կողմ, Տիկին Ջեբեջյան։ Դժվար չի ինձ թվում, այսա։ Մենք օրինակ հայտարարագրում ենք մեր պարգևավճարները, աշխատավարձերը եւ մնացածը։ Դուք էլ օրինակ հրապարակեք, թե ոնց է բացվել Tribune AM կայքը, օրինակ ով է ֆինանսավորել, որ այնտեղ տաղավար է սարքվել, ոնց է։ Եկել, գիտեք, քաղաքական դաշտին նենց բան դրեք, օրենսդրության մեջ դրեք, որ չկարողանան այդ բոլորը անել։ Ինչը չկա։ Քաղաքական դաշտին չենք կարա դնենք, ոնց դնենք։ Մարդը փող ունի, տալիս է։ Հիմա մեր խնդիրն է, որ քաղաքացիները իմանան ով է այդ փողը տալի։ Նկարագրում է այդ փողը։ Չէ, դա արդեն այլ հարց է, բայց վերադառնալով ձեր հարցին, ինչի Նարեկ Կարապետյանը չեկավ բանավեճի ու ինչ պատասխան տվեց, պատասխան չտվեց, բայց ես կտամ այդ պատասխանը, որտեղ վախեցավ։ Ակնհայտորեն վախեցավ ու դա էլ ավելի ապացուցվեց այն բանից հետո, երբ սկսեց այդ բանը, էլի, շղթան որպես այդպիսին, վարչապետի աշխատակազմի ծախսերը համեմատեց թագավորությունների ծախսերի հետ, թագավորական ընտանիքների, ու ակնհայտ է, որ այդ մարդիկ դիսկոմֆորտ կզգան ցանկացած մի պայմաններում, երբ ինչ որ մեկը ուղղակի կարա հենց այդ նույն պահին հակադարձի ու ինչ որ մի հատ ճշմարտություն մտցնի այդ խոսակցության մեջ, բայց ինչևէ վախեցավ, դա նորություն չէր, առհասարակ գիտեք, որ Սամվել Կարապետյանն էլ իր էությամբ քաղաքականապես շեշտում եմ, վախկոտ մարդ է, որովհետև երբ որ օրինակ Ռուսաստանում էր, 44 օրյա պատերազմն էր, այդ մարդը մի հատ հայտարարություն տարածեց, որ օրինակ կարող տարածել Շվեյցարիայի ԱԳՆ-ն, տենց երկու կողմերին կոչ արեց գնալ ու նստել բանակցությունների սեղանին, որ երկու կողմերին, տենց ոչ մի դատապարտող խոսք Ադրբեջանի հասցեին, ոչ մի Հայաստանին սատարող խոսք, մարդ ուղղակի երկու կողմերին կոչ արեց, որտեղ վախեցած էր իր բիզնեսի եւ մնացածի համար, դրա մեջ վատ բան չկա, բայց վատ բան կա, երբ որ դրանից հետո փորձում ես դառնալ Հայաստանի Հանրապետության գաղափարական առաջնորդ էին ասում, հա, տենց մի բան։ Ինչևէ, Վարչապետի թեկնածուն ըստ ձեզ ով է լինելու, Իսկ ինչ տարբերություն։ Այդ մեկ դրամով աշխատելու հետ կապված, էլի, մեկ դրամով աշխատելու հետ կապված։ Գիտեք, որ վերջերս հեծում որոշ բաներ, որ նախկինում այլ ձևով էին ընթանում, գործարքներ, օրինակ միացումները, երբ որ տալիս էին Երևան քաղաքում, դա արժեր 277 000 դրամ։ Երբ որ դու նորակառուցում, օրինակ, տուն էիր առնում, այդ տան հոսանքի միացումը պետք է արժեր 277 000 դրամ։ Հեծում նշանակվեց ժամանակավոր կառավարիչ, պետությունը արդեն ստանձնեց, կարելի ասել, հեծի կառավարումը, հայտարարվեցին մրցույթներ, եւ ով զարմանք, միանգամից այդ գինը իջավ 90 000 դրամով Երևան քաղաքում։ 90 000 դրամով։ Այսինքն մի քաղաքացին իր սեփական տան միացումը 90 000 դրամ ավելի էժան միացում է տալիս որպես այդ։ Հիմա ես ինչ եմ առաջարկում, ասում եմ, եկեք 2018-ից սկսած մինչև 2026 թվականի այս հունվարի 1-ը, հեծը ինչքան տենց ավել 90 000 դրամ վերցրել է, քանի տասնյակ հազար քաղաքացուց այդ 90 000-ը փաստացի ավել է, էլի, դուրս է գալի, որովհետեւ մրցույթ հայտարարվեր, ավելի էժան կլիներ։ Ինչքան ավել 90 000 վերցրել է հեծը, դա ենթադրում է միլիարդների մասին է խոսքը։ Այդ գումարը տվեք ինձ, ամբողջ կյանքս մի դրամով կաշխատեմ Հայաստանի Հանրապետության համար։ Վատ առաջարկ է, կարծում եմ վատ առաջարկ չի։ Հələ տենանք էլի, այդ հաշվարկները, այդ տենց այդ բարեգործ մարդիկ, որ ասում է մենք մի դրամով կաշխատենք, դա միլիարդները արդեն բան են արել, առանց մրցույթի այդ գնումներն արել են, էս ինչն արել են, իրանց փոխկապակցված ընկերություններին թանկով տվել են այդ տենդերները, մի դրամով կաշխատեք, ինչ բարեհոգի եք։ Շրջանառվող անունն է Կարեն Կարապետյանը, քաղաքական Ես չեմ որ պետք է մեզ մրցակից համարեմ ինչ-որ մեկին, բոլորը կարող են իրենց մեզ բոլորը կարող են իրենց մեզ մրցակից համարել, իսկ թե ով կլինի խորհրդարանական ընդդիմությունը կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ ով կլինի իշխանությունը, էլի կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ինչ համամասնությամբ որ որոշի, այդ համամասնությամբ էլ ամեն ինչ կլինի։ Ինչ-որ մեկին հեռանկարում մրցակից չունեք։ Բոլորն էլ մրցակից։ Որպես ենթադրյալ պոտենցիալ վարչապետի թեկնածու շրջանառվում է Հայաստանի նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի անունը, որը պետք է փաստորեն նորից վերադառնա վարչապետի կարգավիճակով։ Ռեալ համարում եք, որ նա 2018-ի տեղի ունեցածից հետո քաղաքական նման քայլի արկածախնդրությամբ ցուցաբերում։ Դե մարդը Սերժ Սարգսյանի մոտ վարչապետ է աշխատել, հետո փոխվարչապետ է աշխատել Սերժ Սարգսյանի մոտ։ Գիտեք, որ Սամվել Կարապետյանն էլ խիստ փոխկապակցված է Սերժ Սարգսյանին, նրա եղբայրը եղել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը։ Հիմա իրանք թե այդ իրանց կոնկրետ Կարապետյանա, Սերժա Քոչարյանական այդ ընդհանուր կոնգլոմերատից ում կկարգեն առաջի համար, դա ընդհանրապես էական չի իմ կարծիքով։ Էականը այն է, որ սա նույն կոնգլոմերատն է, որ այս անգամ ուղղակի նոր դեմքով է ներկայանում ու մի քիչ ավելի շատ փողով։ Պարոն Ալեքսանյան, մամուլում տեղեկություններ կան, որ կաթողիկոսը որոշել է եպիսկոպոսաց ժողովը Հայաստանից դուրս անցկացնել։ Նշում են, որ պատճառը իշխանությունների սկսած հակաեկեղեցական արշավն է։ Դուք ինչպես սա կմեկնաբանեք։ Դե եթե Գեղարդից է արդեն մասունքներ հանելու տարել երկրից դուրս, բնականաբար ոչինչից էլ զարմանալ պետք չէ։ Մենակ պետք է ուշադիր լինել, որ գրպանը գցած ինչ որ մի հատ սուրբ մասունք էլի չտանի, ինչ որ իր անգերներից մեկին նվեր տա։ Էդ է։ Խնդրում եմ, որ մեր մաքսավորները ուշադիր լինեն, հասկանան, թե ինչ են տանում այդ մարդիկ իրանց հետ, գուցե մեր եկեղեցու սուրբ մասունքներից էլի ինչ որ մի բան են տանում, Գեղարդի մասունքի պես տանեն ինչ որ մեկին տան։ Չգիտեմ, ինչ որ մեկի հարսանիքին կամ ինչ որ մեկի քեֆ ուրախությանը տանեն շաբաշ անեն, ասենք ինչ որ մի սրբություն նրանցից սպասելի է։ Բայց ասացին դա Գեղարդը չի եղել, Գեղարդի նման Չէ, ասացին Գեղարդի մանրակերտն է եղել։ Փշուր են ըստ այդ հասկանում ես, հարգելի Նարեկ։ Մի բան է ինչ որ այս պարկետից փշուրը, մի բան է այս պատից փշուրը, ու լրիվ ուրիշ բան է Քրիստոսի հետ ուղիղ կապ ունեցած մասունքից փշուրը։ Առհասարակ աշխարհի բոլոր քրիստոնյաների համար ամենասուրբ մասունքներից մեկն է այդ Գեղարդը, հասկանում ես։ Ասենք խոսքը բանի մասին չի, ինչ որ, չգիտեմ, շախմատի մասին չի, ինչ որ փայտե ձեռագործ արձանի մասին չի, ինչ որ մի տենց բանի մասին չի, սրբագույն մասունքի մասին է խոսքը, որը մարդիկ մասնատել են ու նվիրել են ինչ որ մեկին։ Բայց որ որոշվել է այնուհանդերձ ըստ այսօր ԵՄ-ի հրապարակման այդ ժողովը, եպիսկոպոսաց ժողովը դրսում անցկացնել, սա ինչ է նշանակում, ինչու Մայր Աթոռում դա չանել։ Դե մարդու եղբայրը KGB-ի ագենտ է։ Հիմա չգիտեմ կոնկրետ որ ուրիշ օտարերկրյա ծառայությունների հետ է համագործակցում, այդ անցկացման վայրն էլ գուցե ինչ որ մի բան կհուշի, որտեղ կփորձի նա անցկացնել, բայց նա չունի այդ իշխանությունը, ինչպես տեսաք, դատարանը վարույթ ընդունեց եւ հայցի ապահովման միջոց կիրառեց մասնավորապես Մասիասոտնի թեմի առաջնորդի հետ կապված։ Ես կարծում եմ, էլ ավելի հետաքրքիր վճիռներ գուցե առաջիկայում լինեն, էլ ավելի հետաքրքիր հայցեր լինեն Հայաստանի Հանրապետության դատական համակարգում։ Իմ հետ կապված։ Կտրիչի եւ նրա որոշումների հետ կապված առհասարակ, ինչու՞ չէ, ես կարծում եմ, որ հենց էս է ճիշտ ճանապարհը, որպեսզի Հայաստանի Հանրապետության դատարանը քննի ու հասկանա, թե ինչի մասին է խոսքը, համադրի կանոնադրությունը, կանոնագիրք հայոցը եւ համադրի կայացված որոշումները, տեսնի, թե դրանք ինչքանով են իրար համապատասխան։ Բայց եթե պետությունը ճանաչում է հայ առաքելական եկեղեցու բացառիկ դերը, դատական իշխանությունը ինչ ազդեցություն կարող ունենալ, եւ օրինակ քրեական ինչ որ գործ Բացառիկ դերը ճանաչելով կարող է բացառիկ ազդեցություն ունենալ, հարգելի Նարեկ։ Հայաստանի Հանրապետության ներսում գտնվող ցանկացած սուբյեկտ ընդդատիա է Հայաստանի Հանրապետության դատարաններին։ Երբ որ վարչապետն է, կապ չունի ով է, անձերից վերանանք, վարչապետն է հայեցողական պաշտոններ ունեցողներին ազատում, օրինակ նախարար եւ այլն։ Դա տենց Վերջ, այդ մարդիկ գնում են, չեն գնում դատարաններ եւ բաներ են։ Հիմա նույնն էլ թեմի առաջնորդներն են, հայեցողական։ Այ հենց խնդիրն է նա, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ, օրինակ, եթե ունենար անհամատեղելիություն Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնի հետ, այդ ձեր ասածը այսպես չէր հնչի առնվազն։ Օրինակ կհնչեր այսպես. արդյոք իրավունք ունի մարդ, ով իրավունք չունի լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ, կայացնել այս կամ այն որոշում։ Օրինակ, եթե պարզվեր վաղը, որ վարչապետը ունի այլ երկրի քաղաքացիություն, երկքաղաքացիա, չէի կասի ոնց է որոշում կայացնում այս մարդը երկքաղաքացիա։ Հիմա նույնն էլ եկեղեցում է։ Մարդը ունի անհամատեղելիություն ու չի կարա որոշում կայացնել, նրա բոլոր որոշումները պիտի վիճարկվեն ու համարվեն առ ոչինչ։ Բայց ոնց որ կանգնեց Նիկոլ Փաշինյանի այս սկսած գործընթացը, էլ հանդիպումներ չկան Կճոյանի, Էլբեկ Քյարամյանի եւ մյուսների հետ, էլ այդ քարտեզից էլ ինչ կետեր են կյանքի կոչվում, կարծեք թե ոչ մի բան։ Ես կարծում եմ նորմալ ընթանում է պրոցես, ամեն ինչ շատ Չընդգրկվաք այդ խորհրդում, պարոն Ոչ, ոչ, պարոն Կիրակոսյան։ Բայց ես չեք աղոթում, թե Սուրբ Գիրքը մինչև վերջ չեք կարդացել։ Հավակնություն չեմ ունեցել ընդգրկվել այդ խորհրդում, բայց ինչևէ, ես կարծում եմ ավելի ճիշտ, ավելի լավ ընթացքով է հիմա գնում այս ամեն ինչը ու տեսնում եք դատարանում վճիռներ, պետք է այս ուղղությամբ շարժվել ու այս ուղղությամբ նայել։ Հիմա թե Կտրիչ Ներսիսյանը կոնկրետ ինչ ջղաձգումներ կունենա սրա հետ կապված, դա էլ հարց։ Իսկ մինչև խորհրդարանական ընտրություններ ռեալ համարում եք, որ նա կազատի Վեհարանը։ Դե ես կարծում եմ մեծ հաշվով արդեն այս դատական որոշման հետ կապված արդեն մեծ հաշվով դա էական էլ չի։ Այս պահի դրությամբ։ Թեմում քահանաներն իրենց աջակցությունն են հայտնել նոր նշանակված թեմի առաջնորդին։ Դե մենք արդեն լսել ենք էլի, թե այդ քահանաների աջակցությունը ոնց է լինում։ Մենք դրա մասին շատ պատմություններ ենք լսել։ Երկու կողմն էլ նույն ձևն է օգտագործում, հա, եւ դուք եւ իրենք։ Մենք որ ձևն ենք օգտագործում։ Ինչ իմանամ, էլի մի խումբ քահանաների իրար հետևից ստատուսներ գրեցին։ Տեր Նաթանի հեռախոսազրույցի ձայնագրությունը մեզ ցույց տվեց, թե որ ձևն է օգտագործվում Կտրիչ Ներսիսյանի կողմից։ Նույն Գևորգ Սրբազանը հայտնեց, թե որ Կտրիչ Ներսիսյանը կոմպրոմատներ է պահում քահանաների վրա։ Այդ ամեն ինչ փաստ է, չէ՞։ Ի դեպ, Արտուր Վանեցյանն էլ Նիկոլ Փաշինյանին միացած եպիսկոպոսների հետ կապված նշեց, որ գիտենք ում վրա ինչ կոմպրոմատ կա, դե ձեր ժամանակ ԱԱՑ տնօրեն եղել, երևի ծանոթացել է այդ տվյալներին։ Դե մեր ժամանակ ԱԱՑ տնօրեն շատ կարճ է եղել, որ հասցներ ինչ-որ մեկի վրա կոմպրոմատ հավաքել։ Երևի նախկինում հավաքած ինչ-որ բաներ ա տեսել կամ լսել, բայց չգիտեմ, ես չգիտեմ։ Ես կոմպրոմատների հետ առնչություն չունեցած ու չունեցող մարդ եմ, հուսով եմ այդպես էլ կշարունակվի ամեն ինչ, բայց եթե մարդը պնդում է, ենթադրում եմ ինչ-որ մեկից առաջադրանք է ժամանակին ստացած եղել դա հավաքել, կամ կտրիչն է գուցե ինչ-որ մի առիթով ցույց տվել ում վրա ինչ ունի։ Բայց ես կարծում եմ դա նորմալ գործելաոճ է, նաև Գևորգ Սրբազան մի կարևոր բան է ասաց, Մկրտիչը այն հայտնի տեսանյութը առաջին ուղարկած է եղել եպիսկոպոսներին մինչև հրապարակվելը։ Այդ ֆիքսեցիք, հա։ Այդ փաստը ֆիքսվեց, ասենք առհասարակ, ինչ որ մեկի կողմից արձանագրվեց այդ փաստը։ Դա շատ կարևոր փաստ էր։ Դա այսինքն այն ամբողջ բանը, որ գնում էր մամուլով, նու բացի այն, որ մի մասը ասում էր ընդդիմադիր քաղաքական դաշտում ասում էր, այո, ապրի Արշակը ցույց տվեց, որ իսկական տղամարդ է այդ տեսանյութով, մյուս մասն է ասում էր, այս լկտի իշխանությունները գաղտնադիտել եւ այլն եւ այլն, պարզվեց կտրիչն է այդ ամեն ինչը բան արել։ Ինչևէ, դա վատ թեմա է, արժի դրանից չխոսել։ Ես կարծում Փաստը, պարոն Ալեքսանյան, որ փաստորեն եկեղեցում ծառայել են եւ շարունակում են ծառայել բարձրաստիճան սպասավորներ, որոնց վրա հատուկ ծառայությունները ունեն կոմպրոմատներ, խնդրահարույց չէ, անկախ նրանից, թե այդ եկեղեցականները քաղաքական ինչպիսի դիրքորոշում ունեն։ Բայց ձեզ թվում է օրինակ, ձեզ թվում է օրինակ բանը Եզրասը ոնց է հավաքագրվել։ Չէ, հիմա հիշում եք, չէ, ժամանակին, հիշում եք, չէ, ժամանակին ինչ էին ասում, ասում էին մենք դիմացել ենք սովետական KGB-ին եւ այլն եւ այլն, ու սա ասում են այս կտրիչենց թևի եկեղեցականները, հետո Եզրասի այս փաստաթղթի հանրայնացումը ցույց տվեց, թե ոնց են դիմացել։ Պարզվեց չեն դիմացել, միացել են ճնշումներին, ոչ թե դիմացել են ճնշումներին, հակառակվել են ճնշումներին, բան են արել, կեղեքվել են այդ ճնշումներից, այլ հակառակը, միացել են ճնշողներին ու ճնշել են այն մնացածին։ Բան այն մասին չեք խոսում, բայց ինչպես է ստացվում, որ ԱԱՑ-ն, բոլորի ԱԱՑ-ն, բոլորի հարկերից գոյատևող ԱԱՑ-ն միայն իշխանության լրատվամիջոցի այդ օրինակ հարցումներին է պատասխանում։ Երբ մենք ենք ուղարկում հարցումներ, ասում ենք, էլ ինչ կան գործակալներ, ասում է, ոչ թե ասում է չէ, չկան, ասում է պետական գաղտնիք է, չեմ կարող տրամադրել։ Ինչպես է ստացվում հարցը, հարցը պատգամավորն է, եթե կարելի է։ Որովհետև իշխանական լրատվամիջոցի անուն շոշափվեց, հոլովվեց, հարգելի գործիչ։ Հիմա պարոն Ալեքսանյան լավ կպաշտպանի ձեզ։ Ես հարցումն էլ ես եմ ուղարկել, ուստի Պարոն Կիրակոսյան, ես ձեզ վստահեցնում, չէ, ես ասեմ ինչի խնդրագրություն։ Լյուստրացիայի մասին օրենք ընդունեիք, սենց հարցեր չունեցաք։ Լյուստրացիայի մասին օրենքը անիմաստ է ասեմ։ Աշխարհի ամենաանաչառ լրատվամիջոցին պատասխանում է, այլ մյուս ծախ Ես անկեղծորեն ձեզ բան եմ ասում, ես բազում անգամներ ա եղել, որ հարցազրույցների կամ ուղղակի խոսակցությունների ժամանակ CVKM-ի մեր գործընկերները, օրինակ, այս հարցը հակառակ կողմից են ինձ տվել, ասել են՝ ինչի ա, որ այս մեկի հարցումներին պատասխանում են, ընդդիմադիր լրատվականների հարցումներին պատասխանում են, մեր հարցումներին չեն պատասխանում կամ ուշ են պատասխանում։ Լինում է։ Նենց էլ ա լինում, նենց էլ ա լինում, նենց էլ ա լինում, նենց էլ ա լինում։ Ու որ նայեք էլ դա, այստեղ տենց նորմալ ա դա, մեծ հաշվով։ Բայց եթե ես հորդորում եմ բոլորին անպայման պատասխանեք բոլոր լրատվականների հարցումներին, եթե դա պատասխանելու պարտավորություն ունեք օրենքով։ Մի նայեք լրատվականը իշխանական ա, ընդդիմադիր ա, նորաթուխ ընդդիմադիր ա, շատ հարուստ ընդդիմադիր թևից ա, միջին հարստության ընդդիմադիր թևից ա, օլիգարխիկ ընդդիմադիր թևից ա, թե ուղղակի մարգինալ ընդդիմադիր թևից ա։ Պատասխանեք Պարոն Ալեքսանյան, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Սամվել Կարապետյանի ընտանիքի կողմից ձևավորված Սիվիլնետի հրապարակումն եմ կարդում, մեր ձևով շարժման անդամները պաշտոնապես գրանցել են Ուժեղ Հայաստան կուսակցությունը, ըստ էության ձեր հիմնական մրցակիցներից մեկն է լինելու այս կուսակցությունը, ինչպես կմեկնաբանեք։ Դե ես կարծում եմ, որ վախկոտներով հավաքվել ու Ուժեղ Հայաստան կուսակցություն հիմնելը, չգիտեմ ինչքանով ա բան։ Ուժեղ Հայաստան կուսակցության առաջամարտիկ Նարեկ Կարապետյանին էլի հրավիրում եմ բանավեճի, հուսով եմ հերթական անգամ չի վախենա, չի փախչի այդ բանավեճից, որովհետև Ուժեղ Հայաստանը բանավեճից փախչող ու բանավեճից վախեցող առաջնորդներ ունենալ չի կարող, ինչ են։ Ակնարկում եմ, որ դուք թույլ եք այդ անվան։ Դե, էդ ասում եմ էլի, հիմա եթե շատ փախած մնան, կարան այդ փախած տարբեր տեղերից, տարբեր նկուղներից ինչ ասես ասեն, դա չի ական, ձեզ նույնպես։